Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Այսօրվա օպտիկայի եւ էլեկտրոնիկայի զարգացման պայմաններում, եթե 3 կիլոմետր բարձրության վրա դա արդեն սովորական հաշվարկի խնդիր է, ասենք, 3 կիլոմետր բարձրության վրա առաջնագծում ինքա թռնում է, դա նշանակում է մի 50-60 կիլոմետր տեսնում է։ Մենք երևի 50-60 կիլոմետր խորություն զորքեր էլ չունենք։ Պաստորեն ինքը տեսնում է ամեն ինչ առաջնագծում եւ ասենք մոտակա թիկունքում։ Այդ ինչի համար է տեսնում ու այդ աստիճանի վտանգելով իր բաներին անոթաչու սարքերը, որոնք ի տարբերություն մեր կռունկներին բավականին թանկ արժեն, այն որ թանկ արժեն ու ինքը հանում է առաջնագից, իրենց թրցնում է գիտակցելով, որ մենք ունենք ռեբի ու տարբեր, ասենք, զենքի տեսակներ, որոնք կարա խոց են ու վտանգում են, խեն վտանգում, կարող են դրա համար, որ իրանց պետք է այդ տարածքները ուսումնասիրել։ Նույնը Նախճվանի գործողություններն էր, անցած տարի թվացյալ անիմաստ ձմեռը բացարձակ շանս չունեցող պահվող դիրքերի համար ինքը տենց գործողություններ ծավալեց, ճանապարհների շինարարություն, մեր դիրքապահների աշկի դեմը տեխնիկա տարավ բերեց, հողային աշխատանքներ, ճանապարհային աշխատանքներ եւ հանեց 3 դիրք թազա ստեղծեց։ Ինքը հո այդ աստիճան հիմար չի, հասկանալով, որ այդ 3 դիրքն էլ իրանց շինարարներին էլ սկզբնական փուլում ավելի հեշտ, երբ որ դիրքերը պատրաստ են, մի քիչ ավելի դժվար, մենք կարանք ոչնչացնենք։ Կարող է դին դրա համար, որ իրան պետք է, այս դեպքում պետք է, որ ինքը վիզուալ կոնտրոլ պահի առանց անօթաչուների արենիով գնացող ստրատեգիական ճանապարհը, իսկ այս դեպքում, երբ որ անօթաչուներին է վերաբերվում, որ ինքը կարողանա ճշգրիտ քարտեզներ եւ տվյալներ ունենա առաջնագծից, երկրորդ գծից, երրորդ գծից։ Կարճ ասած, թուրքերը աշխատում են ապագայի համար, այդ ապագա իրենց գործողությունները մի ամիս են լինելու, թե մի տարի, թե 5 տարի հետո։ Ցավոք, Լևոն Տեր-Պետրոսյանը անընդհատ շեշտում է, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ այսօր Նիկոլ Փաշինյանը նենց են արել, որ իրենք թուրքերը որոշեն, իրենք խփելու են մեր դարպասին այդ գնդակով, թե չեն խփելու։ Երբ է խաղը սկսում, երբ է ընդմիջում լինում, պաստորեն ինիցիատիվան մեր բոլոր ղեկավարները սկսած 90 թվականներից տվել են թուրքերին, դե որ թուրքերին տվել են, ուրեմն շատ հաճախ, չունենալով գոնե ես հետախուզական տվյալներ, ես չգիտեմ թուրքերը երբ են հարձակվելու, բայց որ իրանք հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին, բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։